Սարքածս այգին է։ Սարքածս այգին է, այս ծառերը ես եմ տնկել, այդ ծառերի նայեք։ Հայ ֆրանսիական բարեկամության այգին է, փուշ ու տատասկ էր։ Այս ինչ որ տեսնում եք, այս ծառերով, բաներով ես եմ սարքել։ Գիտեի՞ր, թե չգիտեի՞ր։ Դե գիտեցի։ Պարոն Ղուկասյան, երեկվա ձեր հայտարարությունը, թե գնանք գաղութ նստենք, տեսնենք ով կամերուց տղա, լավ տղա։ Ձեր երևանցիք, ձեր երևանցիք պիտի դե լեննականցիները հումորը գիտեն, դուք զարմանում եմ, որ լեննականցիները ոնց չեն հասկանա։ Է արձագանքել, Ալեն Սիմոնյանը ով է։ Այն որ ախրանին ասում էր ձեռքերը բռնեք թքեմ դիմացինի երեսին, դրա մասին է խոսքը։ Այդ պատահական անձնավորությունները, որ եկան ապրածել չունեն, այսօր Վարդանիկով է խոսում, իրա հոր հասակին ենք հավանական է, ազգային ժողովի նախագահ, որ այդ տոնով է խոսում, էլ դրա դաստիարակությունից ինչ ասեմ, ուղղակի որ ազգային ժողովի բան է, նախագահն է, ես սուբորդինացիան պահում եմ, էլի իրան անձնական չեմ վիրավորում, իրան էլ խորհուրդ կտամ, ես իրան էլ խորհուրդ կտամ, չափի մեջ մնա, այդ պաշտոնը այնպիսի պաշտոն է, որ իրեն կրթված մարդու տեղ ձևով պահի եւ այդպես արտահայտություններ չանի, իկերով չխոսա, մնացած բաներով չխոսա, իրեն էլ ճանաչում ենք, որ մարդկանց ձեռքերը բռնել էր տալիս, թքում էր քաղաքացու երեսին։ Աստված թող խելք ու շնորհք տա իրեն։